میوسه ارزانه دنیل آلبرت نزدیکانی نه این ساست اون مارکت من پیش کار کنن این از کیف هنرک میذاره که اون مارکت ما بیگیت Օլիմպոսի բարձունքը կրկնակի նվաճած Հրանտ Շահինյանի կիսանդրու բացման արարողությունից հետո է Գագիկ Ծառուկյանը բացահայտում, որ մեր մայրաքաղաքը զարդարելու է նաև մյուս լեգենդար մարմնամարզիկի արձանը, այն էլ իր կենդանության օրոք։ Հիմա Ալբերտ Ազյանի սրտովը։ Առաջինը պետք է Ազարյանի սրտովը։ Ես ասի, եթե չլինի, պետք է տանեն նորից է։ Չէ, դա չի, ո՞նց ունենում ես։ Ահա այսպես, հայրենական սպորտի ղեկավարն իր պատվիրած աշխատանքի ստեղծմանը հետևում էր պարբերաբար, հաշվի առնում նրա կարծիքը։ Երևան, դեկտեմբեր 2022 թվական, բացման է պատրաստ 20-րդ դարի լավագույն հայ մարզիկ, օլիմպիական երակի չեմպիոն, օղակների արքա Ալբերտ Ազարյանի բրոնզաձույլ կիսանդրին։ Պաշտոնական արարողությունն իր անունը կրող մարզադպրոցի բակում է։ Մեծ անգով պարոն Ազարյան, շատ քչերին է բախտ վիճակվել կենդանության օրոք ներկա գտնվել իր արձանի բացմանը։ Եվ ես մաղթում եմ, որ դեռ երկար տարիներ Առավոտյան մարզման գնալիս հայացք ձգեք ձեր կիսանդրուն եւ հասկանաք, որ դուք մեր հպարտությունն եք, դուք մեզ պետք եք, դուք արժանի եք այս ամենի։ Խոնարհումս ձեզ։ Մեծ հպարտությամբ եւ երջանկությամբ ենք սպասել այսօրվան, մեծ սպասումներով, սիրով եւ մեր ուրախությունը բազմապատիկ է, որ մեր մեծանուն մարզիկը, մեր լեգենդը, մեր ուսուցիչը, մեր ծնողը ներկա է իր իսկ անվան կիսանդրի բացման արարողությանը։ Մի քանի ամիս է, որ օղակների անգերազանցելի արքան չի այցելում մարզադպրոց։ Սաները, սակայն, նրա ներկայությունը այս պատերի ներսում միշտ են զգում։ Ազարյանական խաչը նրանց համար եղել է ու կմնա որպես ուսանելի օրինակ։ Քանդակագործն աշխատել է, որ արտացոլի Ազարյանի բնավորությունը անկոտրում կամքը։ Կա հպարտություն, վերություն, ես դարձա չեմպիոն, ես լեգենդ եմ դառնալու, այսինքն մի հատ ոնց էլ մի կարդա դիմի հետ աշխատել, հա։ Ալբերտ Ազարյանի արձանի կառուցելը դա իմ նպատակն եղել, որ մենք կարողանանք մեր ճանաչված մարդկանց, լեգենդներին, ովքեր մեր ազգի պատիվը բարձր են պահի աշխարհով, մեկ ճանաչում են տվել։ Մենք պետք է կարողանանք իրենց կենթանի օրոք մեծարելու։ Քանի որ պատմության մեջ չեղ է մարդը կենթանիա, որ արձան կառուցեն, բայց Դումանյանի իմ ջանքերով դա վաղուց պատրաստ է արդեն 5-6-7 տարի։ Միասնական այդ ջանքերով կարողացանք իրականություն դարձնել Ալբերտ Ազարյանի կենթանի օրոք, իր արձանը կանգնեցնել, որ ես սա օրինակա մեր ամբողջ մարզաշխարհի համար, լեգենդների համար, այն մարդկանց համար, ովքեր կարողանում են աշխարհով մեկ մեր ժողովրդի պատիվը բարձր պահել, ճանաչում տալ, սա օրինակ։ Եվ այսօրվանից ինձ թվում է Ալբերտ Ազարյանի կյանքը մի 10 տարով պետք է երկար է Ալբերտ Ազարյան։ Ճիշտ է, թե քո ցավը տանեմ։ Դա պետք է անենք այն մարդկանց համար, ովքեր նվիրյալ են, ովքեր լեգենդներ են, ովքեր կարողանում են մեր ազգի պատիվը բարձր պահել, մենք էլ լսելով հպարտանում ենք, որ մենք հայ ենք, որ այսպիսի մենք լեգենդներ ունենք։ Մենք էլ հպարտանում ենք, որ ձեզ նման մարդիկ ունենք, որոնք որ մեր հայ ժողովրդի համար արցան են դնում անպայման։ Իսկ այս արցանը դնելը սա շատ մեծ տպավորություն է ինձ վ Իմ հոգու մեջ սա շարված է, իմ շատ սիրելի Գագիկ Ծառուկյանի շնորհիվ։ Հիմա մի հատ էլ խոսք եմ տալիս, որ նոր դպրոց պետք է կառուցի, Ազարյան ասում է, սա պետք է հանեք, տանեք, դնեք ընդե, սա մնալու է ստեղ, մի հատ էլ ընդեղ, որ էլի բացման իրար հետ պետք է գնա։ Դարբնի աշակերտից մինչև օլիմպիական չեմպիոն, սա ուղի է, որ անցավ առանց տրտընջալու կամքի ու աշխատասիրության շնորհիվ։ Այս ամենի գնահատականը, ինչպես խոստացել էր Գագիկ Ծառուկյանը, Ազարյանը պետք է տեսնի կենդանության օրոք։ Այդպես եղել է, կա ու բոլորը մաղթում են, որ դեռ երկար շարունակի վայելել կենդանի լեգենդի տիտղոսը։
Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։